Սիրում եմ ամանորյա այս եռուզեռը, նախապատրաստությունները, մտերիմներիս համար նվերներ գնելը, բայց եւ այնպես այնքան կարեւոր է այս ամենի մեջ չկորցնել իրականը, չմոռանալ, որ լույսերը, սեղանները, նվերները պարզապես դեկորներ են, իսկ արժեքը մարդիկ են։ Գրկախառնությունները, որ մի պահ են տևում, բայց սրտում երկար մնում։ Աղոթքները, որ բարձր չենք ասում, բայց Աստված է լսում։ Խաղաղությունը, որ խանութների ցուցափեղկերում չկա, բայց բոլորս ենք փնտրում։ Ամանորը գալիս է ոչ թե տունը շքեղ դարձնելու, այլ սիրտը ավելի տաք։ Գալիս է ոչ թե ամեն ինչ նորից սկսելու պարտադրանքով, այլ հիշեցնելու, թե ինչն է, որ արդեն ունենք, որ ամենաթանկը սեղանին դրվածը չէ, այլ սեղանի շուրջ հավաքվածները։ Ու եթե կարողանանք այս օրերին մի պահ կանգ առնել, շնորհակալ լինել, ներել, գրկել առանց պատճառի, նշանակում է՝ տարին ճիշտ տեղից ենք սկսում, իսկ մնացածը, հավատացեք, հետո կհասցնենք։